Բարև բոլորին, դուք գտնվում եք Նվերը Տալիկում ժողովրդության։ Այսօր մենք խաղալու ենք Minecraft ու ես նոր վերսիա եմ քաշել, վերջին վերսիան է, որի մեջ կա տարբեր վերսիաներ, մոդեր, ես մոդեր էլ եմ քաշել ու ժողովուրդներ ջան, մենք տարբեր ֆիլմեր ենք, ֆիլմ ենք սկսել նկարել ու ժողովուրդներ ջան, ես խոստանում եմ, որ Զատիկի օրը ես նկարելու եմ ֆիլմ Զատիկի մասին։ Ու ժողովուրդներ ջան, մենք Minecraft-ում տարբեր բաներ ենք անելու, այսօր մենք պատրաստելու ենք տուն, բայց քանի որ մենք տուն պատրաստել ենք ուրիշ ձև, այսօր ուրիշ ձև ենք պատրաստելու ու ավելի հետաքրքիր ձևով, այսինքն գետնում։ Բայց քանի որ ես ու ընկերս պատրաստել ենք ինչ-որ մի քաղաք, ես ձեզ ցույց կտամ այդ քաղաքը ու պետք է դուք կոմենտներում գնահատեք մեր պատրաստած, այսինքն իմ ընկերոջս պատրաստած քաղաքը։ Ну, դժվար է եղել, մեկ շաբաթ տևել է, որ մենք գնացել ենք իրար տուն ու պատրաստել ենք այս կարտան։ Ու ժողովուրդներ ջան, եթե դուք ցանկանում եք իմանալ, թե ես ինչպես եմ պատրաստել, ասեմ, որ շատ տանջվել եմ, շատ եմ տանջվել, որովհետև բարդ է ինչ-որ մեծ քաղաք պատրաստել Minecraft-ում։ Դա ինձ մի շաբաթ է տևել, չգիտեմ, եթե դուք ցանկանում եք քաշեք Minecraft, եթե ունեք, եթե չունեք, կարող եք քաշել, եթե ունեք, քաշեք, եթե ունեք, մտեք ու փորձեք պատրաստել իմ նման կարտա։ Ու ում որ ստացվեց մեկ շաբաթվա ընթացքում ինձանից շուտ պատրաստել, այսինքն ես 7 օր եմ, ուղիղ 7 օր, 7 օր պատրաստել եմ։ Եթե դուք կարողանաք օրինակ 5 օրվա կամ 6 օրվա, ուրեմն դուք գրեք կոմենտներում, որ դուք մեկ շաբաթվա ընթացքից շուտ եք պատրաստել, որ ես տեսնեմ, նու, ու լայք եմ։ Մենք սպասենք մինչև բացվի, որովհետև մի քիչ կախում է, որովհետև կարտեն շատ մեծ է։ Նայեք։ Մեկ վայրկյան ես անձրևը կտրեմ։ Նայեք, ժողովուրդներ ջան, նայեք ինչ մեծ կարտա է մերը արել մեկ շաբաթվա ընթացքում, ով կարող էր այսպես մեծ կարտա անել, ուղղակի տների մեջ ես չեմ վեշեր դրել, որովհետև շատ բարդ է, դա երևի ավելի մեկ շաբաթ էլ կտևեր։ Նայեք, այսպիսի մոտեր եմ քաշել սրա, բայց սրանք չեն գնում, սրանք գեղեցկության համար են, նու։ Այսենց սա գնում է քաղաքով, այսպես, այստեղ հələ չեմ պատրաստել։ Նայեք, այս աշտարակը կողքի լուսավորությունը, նայեք, սրանով ես տեսնում եմ, թե որտեղ եմ դրել սրանցից, ու շատ հետաքրքիր հավես բաներ ենք սարքել ես ու ընկերս այս կարտայում։ Մի քանի հատ սրանից ենք սարքել, մեկ, այնտեղ մեկ, երկու, երեք, ամենամեծը նա է, ամենամեծը սա է։ Այստեղ նու տարբեր երկրների, ուղղակի չգիտեմ ինչի, ասա, այս հատվածը ընկերս է կառուցել, չգիտեմ ինչի Հայաստանի դրոշը չկա։ Նայեք, ես ձեզ ցույց տամ, որ ոչ միտեղ ոչ մի բան չկա, անեք։ Բոլոր տները այսպես դատարկություն են տևում։ Ես եթե ձեզ այսպես հատ-հատ ցույց տամ տները, ես թվում է չենք էլ հասցնի։ Նայեք, ինչ մեծ է։ Բայց եթե դուք ցանկանում եք, երբ ես կոմպի վերսիայով խաղամ, մտնենք այստեղ, էլ նույն սերվերը մտնենք ուղղակի կոմպով ու այնտեղ մեջը դնենք տարբեր վեշեր։ Ուղղակի կարող է շատ երկար տևել, 10 ժամ օրինակ։ Մենք այստեղ դեռ չենք կառուցել, այսպիսի բաներ ենք դրել։ Հա, ու ժողովուրդներ ջան, ես ձեզ ցույց եմ տվել մեր քաղաքի, նայեք, օրինակ սա այսպես։ Սա օրինակ ցույց է տալիս, որ երկու կողմերը դեռ պատրաստված չի։ Այսպես ավտոները գալիս են, պավարոտ են տալիս, այսպես բարձրանում են, այսպես գալիս են, գալիս են, ու այստեղ բենզալցակայանն է, կողքերը տներ, անեք, փոքր տների մեջ կարող է, ես այս մարդկանց ձեռքերին, չգիտեմ ինչի ավտոմեքենայի բան եմ տվել, այս բաներին։ Նայեք, սա այս, նայեք, ամենասիրուն է այս ավտոն, ես եմ ինչի, նայեք, ստեղ այսպես շատ գեղեցիկ է, չէ՞։ Ուրիշ մոտեր է կարող էի դնել, ուղղակի չգիտեմ ինչի սա դրեցի։ Նայեք, այստեղ ընկերս անգլերենով չգիտեմ ինչ գրել։ Սրա մեջ մենք ենք դրել։ Հա, ու ժողովուրդներ ջան, նայեք այստեղ ինչ մոդեր կան։ Սա օրինակ թուր է։ Ինչ թուր, ես էլ չգիտեմ ինչի թուր է, բայց թուր է։ Թույն թուր է։ Նայեք, սա ցույց է տալիս, որ 4 կողմանի է, 1, 2, 3, 4։ Դե այստեղից աղ կողմերը ցույց է տալիս, որ 4 կողմանի է։ Այստեղ տաքսի է եկել կայնել։ Ու ֆիլմից մի հատ հատված պետք է լինի, որ ես հենց այսպես տաքսից դուրս եմ գալիս ու գնում եմ։ Նու, փակագծերը չբացեմ։ Ես հիմա նայեք, նա այդքան էլ փոքր, նա փոքր է, բայց շատ փոքր չի, ոչ էլ շատ մեծ է, բայց որ ճիշտ ասեմ, բարդ է եղել կառուցելը։ Նայեք, օրինակ, նայեք վերևից, հիմա որ ես բարձրանամ, ամենաբարձր շենքը, մուսիկ շենք չէ, բայց ամենաբարձր կետը սա է։ Ու նայ, նայ, նայեք, ինչքան բարձր ենք։ Օ, ես այս հատվածն էլ շատ լավ եմ հիշում։ Այստեղ ավտոներն են կայնացրել, մենք հիմա սա մենք կանենք։ Քանի որ ես ասեցի, որ սա մոդը չի քշվում, ուղղակի գեղեցկության համար է, կամ էլ քշվում է, ես չգիտեմ ինչի, իմ ընկերս է սա խորհուրդ տվել։ Ու անեք այսպես, սա այսպես, օրինակ, նայեք, տարբեր ձև ունի, սա կարող եմ նստել կայնել վրեն, բայց քշել չեմ կարող։ Անեք, նայեք, սխում եմ, բան եմ անում, չի գնում։ Այսպես որ անում եմ, էլի չի գնում։ Ոչ մի ձև չի գնում, բայց շատ գեղեցիկ է ստացվել, իմ դուրս շատ է եկել։ Սա ոնց որ սպիտակ շենքն է, թե հիվանդանոցն է, չեմ հիշում։ Բայց նայեք, անում ոչ մի տեղ ոչ մի բան չկա դրված, նայեք։ Բոլոր տեղերը ոչ մի բան չենք դրել, որովհետև նայեք։ Սա հիմա չի երևում, սա վերցնում ձեռս։ Նու, ժողովուրդներ ջան, եթե ձեր դուրը գալիս է այսպիսի ահավես վիդեոներ, ու դուք ցանկանում եք, որ ես, նու, մի քիչ բարդ կլինի 10 րոպենվա մեջ նույն կարտայից պատրաստեմ, միայնակ, նու, կփորձեմ։ Նայեք, ես որտեղ էի դրել սա ստուգելու համար, չեմ հիշում, բայց հիշում եմ, որ այս կողմերն էի դրել։ Անտիա, ժողովուրդներ ջան։ Նայեք, բլյա։ Կարողանում եմ անցնել, չեմ կարող։ Հա, քանդել լինում է միայն իրա բանով։ Այսպես։ Ու ժողովուրդներ ջան, սա շատ հետաքրքիր կարտա է, ու նայեք, մի հատ էլ լուսացնեմ։ Չէ, մտեն այսպես շաղանեմ, այսպես արևածագ։ Նայեք, այս կողմ, այստեղ նայեք, նույնիսկ նայեք ինչեր կա։ Ուղղակի վատնիկ է, որ մենք չենք ֆայմել, որ այստեղ պատ է։ Ու մենք այստեղ լուսամուտ ենք դրել, թե իջնելու համար։ Նու լուսամուտ է իջնելու համար տարբեր ձևի։ Ժողովուրդներ ջան, եթե ձեզ դուր եկավ այս Minecraft-ի ֆորմատը, դուք պետք է լայք դնեք, բաժանորդագրվեք, որ ես հասկանամ։ Ժողովուրդներ ջան, եթե դուք նայեք, մի պայման ասեմ, ուղղակի վերջի րոպեին։ Եթե ես հասցնեմ այստեղից գնալ սրա մյուս հատվածը, գտնեմ երկու հատը, ուրեմն մինչև այդ ընթացքում ես գտնեմ այդ երկու այսպիսի աշտարակը, դուք պետք է հասցնեք, լայք դնեք, բաժանորդագրվեք։ Կամ եթե չհասցնեք, խնդիր չէ, կարող եք դրանից հետո լայք դնել և բաժանորդագրվել։ Նայեք, այստեղից սկսում ենք։ Գնաց։ Մանենք ալի, մանենք ալի, մանենք ալի, արագ, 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 արագ։ Մութ է, դա էլ ձեզ օգնում է։ Կողքերը չենք նայում։ Չեմ կարող գտնել։ Ինչ մութ է։ Հասցրեք, ժողովուրդներ ջան, նայեք, նայեք։ Հազիվ եմ գտնում։ Նու ես մի փոքր հիշում եմ։ Դիա, մեկ։ Երկրորդը որտեղ է։ Երկրորդը, դուք ժամանակ ունեք, լայք դրեք, բաժանորդագրվեք։ Եվ երկրորդը, վերջ, ժողովուրդներ ջան։ Մենք վերջացրեցինք ուղիղ 12 րոպե, 2 րոպեվա ընթացքում մենք գտանք։ Ուղղակի շատ բարդ է դրա համար։ Անձրևի հետ ձյուն եկավ մեր վայրկյանվա ընթացքում։ Նու, բական էր։ Հա, ժողովուրդներ ջան, արագ ես ձեզ մի բան ցույց տամ նոր էլի։ Նայեք։ Սա էլ հանեմ, նայեք։ Pennywise։ Լավ, ժողովուրդներ ջան, պականեր, այսքաններ, պակա։